Եվ որ հանգիստը գալիս են անհանգիստ բարեր, ստե ինձ կանչել են նոտաներ, իրանց հետ տանեն, չգիտեմ ուր ու ես չեմ է հարցնում, թվում ա նկատում են, եվ որ բան եմ թաքցնում, մոտերիս եմ հակցնում, կիսակեղտոտ ոտազներս, եղանակ դու նեղացերս, ոնց որ չոտը թարսվել ես, անհանգիստ են հարցերս, որ փոքրուս չունեն վախ, բայց չափը հասկանում են ինձանից է անկախ, կգա կեղտոտ անձեր, մաքուր մարդկանց վրա, իրանց կրակից կապի ապե ոչ թե հանգցրա, սենց գոռում եմ բոլորին, իսկ բոլորն ես լքված, լուր նայում են երեսիս, հա ու տենց եկա մնանք, ու թեկուս լինի հարգանք, հիշի որ պխտորող են, տենց մարդիկ կան տականք, օգնում է եպ չուզող են, խորուրդները անտեսող են, բարերի մեջ կա թուք, կուզեին լինի արցունք, բայց դե ստացվում է արցունք, եթե իրար լսենք, փորձի միատ լուսնի նման կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, փորձի միատ կարիք ունենք կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, փորձի միատ, որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, կարող ա պարզվի, որ խլացել ենք, որտև սաղ, որտեղ պետ չի, խոսում են բացել ա կայծակ, քամի ու փոթորիկ, հենց փոշիեք բարձացե, իրար մեջը կոտորիկ, ախր կան որոշ մարդիկ, սպասում են, իրանց պտի լսենք, իրանք է լուր, ոնց ձյունը, գիտեմ կհամբերենք, բայց անկարծիք, շուխուրը, մեր թուրն է ծուրը, իսկ մենք մի բուր ենք, էլ բրով ծափարենք, եթե լսենք, իրար, բաներ կպարզվի, միատ նստենք, իրար, դիմաց ու քանդրվի են բարձր պատը, որը կարուցում ենք, կատաղած նստում ենք, տակը կամ բրով անցում ենք, կատարում, եթե լրենք, ուրեմը կլսենք, շները հետ սովիցա, որ հաչում են, նույնը մենք, որտեղ չկա մտքի սնունդ, խնջույքը մեկ է պարնա, եկել ա մի սերունդ, որի փամփուշտը տառնա, եթե իրար լսենք, փորձի միատ լուսնի նման կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, փորձի միատ կարողա չմրսենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, փորձի միատ, օձի նման, ոչ մեկս է խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, խայթող չենք, որտև քանդելուց հետո էլ սուտա, սարքող չենք, եթե իրար լսենք, ինձ խորտ արտահայտությունը, այդ վախտերը թող անցնեն, նոր կարող ես մի բան հասկանամ, դառը հնարական փաստաբան, բանը քթի տակս մրտ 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 մրթալով, քայլերում եմ մեջս բլ բլ թալով, լավ երում եմ, հիմա սաղ լայվերում են, հիմա սաղ է կարան, հիմա չար լեզուները մի օրում երկարան, թող հերթով մեր կանան երեսները, իսկ մենք նույնպես կապարենք
մեր ես տերը Շկվեն կենասները, որ ունեն օդի քաշ Լցեմ սենց սաբերը Ծանրաշաշ Ես էվրից, դեսիս դենից ծնդաբանում եմ Կեսիս դենից Բանցը լսես Ես իմ ձենից սուտը հանում եմ Եսի լսի պետք ամասես Դեսիս դենից արտահայտվում եմ Ներսիններից Մետրում մետից Դսիս տնից բացակայում եմ Մեսի ձեզի մեծ ավետիս Այ, միշտ ունեցել եմ ցել, միշտ ունենամ ցել, դերածա մի քանիսը անցել, անընդհատ զառանցել, որ ես ճանապարհը իմնա, չգիտեմ, եթե տեն շի։ Ելուր եմ բարձել ինձ մսոտ միթերով, կարած միթելով, որ սաղես հանգերը հանեմ օթերով, ու վերջում եթե զգամ, որ ճամփես անիմաստ էր կամ լավ կխնդամ, կամ կլեմ օթելով, ապեկել մեր ձևով, մերը դասական հիփ-հոփ չի, մերը մոդայի կնախնդրողի սրտով չի, ես ինքս ինձ նենց խճճեմ, որ գոռամ, հիմա պահի մեջ Մերն են նորկովա Իսկ որպես հորդորանք միատ հետաքրքի բան շշնջամ ականջիտ Որ եթե չանես են կան բան կտանջի Պահի մենակ նրանով նպատակների Միշտ կորումը արժի Բա որ ասում եմ դեսիս դենից ծնդաբանում եմ Կեսիս դեմից Ոնցը լսես Ես իմ ձենից սուտը հանում եմ Մեզ պետք ամարսես Դեսիս դենից արտահայտվում եմ Ներսիններից Մեկնում եկիս Դսիս տնից բացակայում եմ Մեզի ձեզի մեծ ավետիս Դսիս տնից մեծ ավետիս Մեծ ավետիս Ես նստած շարժական գույքիս մեջ Թղթին բառեր եմ նկարում Եթ հենց ինքս իմ հետ ունեմ բեջ Նման բաներ եմ կատարում իսկ մի վե Գնում ա պատերազմ ու ոնց որ վատ երազ Եվ մարդկանց քունը չի տանում Մի տե եկան գրազ, մի տե արին նամազ Մի տե գիտեն թե խաղ են խաղում Մի տե խոստովանում են սիրում են Մի տե խոստովանում են բայց սուտ Մի տե ով ինչ ունի նվիրում ա Մի տե կարան խլեն դառնան սուրբ Ես աշկերս փակեմ ու նայեմ ամպերին Իմ բարևը տամ ձեզ Լողալով հասցրեք ու տվեք անտերին Ով կարիք ունի մեծ Մի տե ուտում են հաց Մի տե ուտում երդում Մի տե ուտում են ծեծ ու շատերն է հերթում Մի տե գալիս ա բախտ Մի տե գալիս ա ձում Մի տե կգամ ու սան բայց հետո կեթատում Մի տե որ խորանաս Մարդ կա երջանի կա Մի տե էլ խորանաս բայց կրված ենք ծնվում Մի տե չմեծացան Մեկ ա տունտունի կա Մի տե վրազեցի ծերացան Տեց կրվում Մի տե հիմա գիշեր Մի տե մարդիկ են լույս Մի տե արևուստվեր Մի տե հելել են դուրս Մի տե հելել են դուրս Ես մի տե հելել են դուրս Դուրս Մի տե գորում ու սպանում են Մի տե գորում ու ծնում Տես ձերքերին կամ տանում են Կամ է տանում ու դնում Իսկ մի տեն են ծուրախ հարսանիքը երում Երջանիք են ու կուշտ Ուրիշ դե մեկի հերը խմում ա նեղում Տնեցիքը միշտ հուշտ Մի տեն ես բնությունը Մի տեն ես բռնություն Մի տե դեղին աշունը Մի տե դեղին հագնում Մի տե երջանկությունը հենց կողքը բայց ման են գալի Կամ սիրում են խղճան Ես մի տե հասկացա մարդիկ ծապ են տալի Երբ լինում ա վաղճան Մի տե ուտում են հաց Մի տե ուտում երդում Մի տե ուտում են ծեծ ու շատերն է հերթում Մի տե գալիս ա բախ Մի տե գալիս ա ձում Մի տե կգամ ու սան բայց հետո կեթատում Մի տե որ խորանաս բայց մարդիկ երջանիկ են Մի տե էլ խորանաս բայց կրված ենք ծնվում Մի տե չմեծացան Մեկը տունտունի կամ Մի տե վրազեցին ծերացան Ենց կրվում Մի տե հիմա գիշերը Մի տե մարդիկ են լույս Մի տե արևուստվերը Մի տե հելել են դուրս Մի տե հելել են դուրս Ես մի տե հելել են դուրս Մի քանի հատ գումար վիկարա պետք կա ոնց դե դուրը դա բաց դե
կարող են իմ պատվիրած մուսաներն են դրանց բրետելը հարցը են երեկ վապերած ինչը ներ չորդը լպաց իտխի չհանենք որ օրինակելի մի ալբոմին նահատեր վրից հետո ով կարը մենք ով օրինակելի ում ունեք էլ ձեռը ոչ թե պինցետով հանիլ փուշը մեկի կուշտա փորը ներսը դատարկը իրա ժամով ուշը կացով է լինի գնա դու ռպաց իրա լայն ծաղս եմ արդենք եթե լհարցա կենթանական ենք մեկ է բարցր որնալով արդեն չեն է բերում տեղը որնա ով հիմա ռեպը միանդի մարկության հետ են սովորելով մեկը անգրագետ են մնում դե բա հետ են կոչում ինքնաճանաչում ինքնասիրությունն է ձեր վրա հաչում չեք է ամաչում ձեր տնգած բույսը փտում չի էլի կանաչում ով ա ձեզ պատչում պուտանքից բացի գնա քեզ հեքիաթնական օրինակ ինձ ցույց տու բնօրինակ կտակն հայտա դու հորինած ես դատարկություն ես շատ անիմաստա կյանքը տերում ես պետք չկան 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 կամ է քիչ են դեր համ է ինչ են տալի չտան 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 ուրիշին են ասելու օրինակելի չկան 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 կամ է քիչ են դեր համ է ինչ են տալի մարդը իծն են գնում է թակարդը ավտոմատ ընկալում այդ արքը մեկ է վաճարքը մեկ ապրանքը թե կուս մարդը թե մը քիչ օրինակ կա ծառայած կյանքն է բաննակա հորինած ու ծառայությունը չգիտենք է ում ինքներս ենք մեզ ու նրանց ով մեզ դուրա գալ ու տենց ամեն ուրա մեկ է իզուրա հույսը որ օրա գալու մարդիկ հավասար լինել անիմաստանալու Մերթն մերթին գալի պետք է նախեր օրինակելի դեմքեր վախտնա թե չէ մնացածից քաղում են ընկեղտը աղտը հայերի բախտը իրա պատճառներ ունի որ դարել է կախքատես քան հիմա նախտը այս օրը ներկան իշքան է դու մանկաս հաղթանակը համարում եմ չկա մեկը սաղս է դագաղի մեջ ենք հետո սփռտնած պարկելու ես էլ օրինակ չկրկն օրինակելու չկան չկան չկա կամ է քիչ են դեռ համ է ինչ են տալի չտան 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 ուրիշին են ասելու օրինակելի չկան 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 կամ է քիչ են դեռ համ է ինչ են տալի ինչ են տալի Gun. Հատուցող են ես է դինչ լրված ահագին կասկացող են դարը քիշ թե շատ մասնակցող մոլորակի տակացմանը բանը ասասներից են սայթակում թե կուստանը աստվասներից են պահանջում կյանքի համը այս վարկյանից դու նահանջում ես սկսում առաջ գալը այսքան ու այսքանը կասել մի ալար կոտ բերան դել իշքան հաչանք որ խլացան մեռան ես խզբզած թե ման թվում ա դարը եթե փշրես խմիչքը հետը լապը կասես սաղի լապը երբ գալույա պահը ուղակի վնաս չտաս ու հանես համը որ մարմինդ տաք մնա ու մենակ գլուխդ սար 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 Արաս ծնես, ինչ արածլնես, որ խոսալը տունենա ինչ որ քաշ, այսինքն վես, դագաղդ ընկերներ տանեն թե պատվիրես, ապե հարցերի սելավը զգուշ չխեղտվես, տես ընդհանրապես ես բառախաղի ներսը, ես ինքս ինձ ասում եմ որ բան պատի ասես, բարդ պատի մարսես, պարտադիր ասես որ մաղվելու process լինի չհամեմատես, պլյուս ինչ է որ գիտես, քեզ հենց մորգի պես կարամ սեղանին փռեմ մեջի պաունակությունը հանեմ, դու է դիտես, ոնց եմ տեղերով փոխում մեջինդ մոտեցումդ բաժանում հալալ մի քանի կես քես տեքստերս հուշում են որ ներսս ուտում են հակասող իրար մի քանի ես հիմա ինչ գիտես իմ մասին թեկուս 47 անգամ լսես ես մեկապ է ինչ ինչ գիտես իմ մասին եթե ինձ դիտանցավ չես լսել ինչ գիտես իմ մասին եթե ինձ դու դաժե չես տեսել ինչ գիտես իմ մասին Ծանծավ չես լսել Ինչ գիտես իմ մասին
ժամանակը ձիկ բռնի, ոնց պարաշուտը ընգնում ենք, մեկա քիչ լարվի, բայց հլը շուտ է կամ է խույ, ոտենց մեկը նոր ընկավ, երբ քաղաքը իրա ձեռը պարաշուտը կդրված, ծանրությունը երևի, վերևից կանչեր, ծածվում է ձյաձը, որը դեմս է, դոլար մանրեց, յաշիկը գազ տվեց գնաց, ով հետո ասեց, որ ճանաչում էր թրաշը գծած ձյաձը, պարսվում է քահանա, մահանա, մանե կողք դարած, գոյատևում ենք, ամեն մեկս մի բանի տարած, հևում ենք միշտ է, տեղ ունենք ուշտ է, ոզում ենք Ղարաբաղի թթի արաղից դրդված ջրի կանում ենք, միարժամանակ խոսում ենք ծանր, որը սաղսը ունենք է երկու դերը, կամ մրցակցություն կոչեցյալը, ինչքան է ցույց տա, յանի բոլորին է լավը ցանկանում ենք, խույս դե վիճելի է, պես սաղսը ունենք անցյալ, ես ինքը վաղ ես օրվան ապագան դարձյալ, մեր հետ խաղում ա, որը ըստ իր տրամադրության, մեկ է դաղում ա, մի տե սաղսը ունենք մատյան, ու գրառում ա ինչ-որ մեկը, որ ասում են կյանք, ես դրա հետ եմ, եթե մեկի համար է դե տանք, ես իրա հետ եմ, հիմա սաղսը ընտրում ենք մեզ, դու համաձայն ես նախապես ապրես, ասում եմ սաղսը ունենք, սխալներ արած, էլ միտե սաղսը ունենք, ապես սաղսը ունենք, նայ նայ քանի հատա դրանցից մաքրած, որտև հապատի ուղենք, ապե հապատի ուղենք, սաղիս մեջ է սատանա մի հետ քանե աստված, ասում եմ սաղսը ունենք, ապես սաղսը ունենք, մեկ է հատ թեկուս հանգիստը բարձրել ասված, ուրեմը ձենի չացեք, ապե ձենի չացեք, ապե ձենի չացեք. Սաղսը ունենք թուլություն, որը ձևա պետք ա, որը ով իշքան կարում ա թակցնում ա, իսկ երկարը փրկ ինչ կրվես, թե չէ թուլ տեղեր, վրաս պալիտեն անում կատաղած սոված կելեր, հետո չուտես դեղեր, դեմ նեղ մի օր կոշիկն ա, մի օր կյանք, ինչքան է հաճելի ա, բայց տականք ա, համիատ են շուվուց իսկի երկուն էր տագանք ա, համցինի կանում եմ ձեր նման ու համե հանգա, սաղսը սպասում ենք իրարից մենակ վտանք, որտև սաղսը առիթը ստեղծելուց ենք անընդհատ, որտև սաղիս մեջ է խորը միշտ քնած ա կենթանի, որ է կա որ տառական ա, մեկ է կա որ գետածի, համե սաղսը ուզում ենք ընկերոջը մենակ լապը, երևի դրա համար կնոջը որ կթաղես, ով է նեղանում ա կլրից թո նեղանա, լայնացնենք հասկանա, համե սաղսը ունենք, սխալներ արած, էլ միտե սաղսը ունենք, ապե սաղսը ունենք, նայ նայ քանի հատնա դրանցից մաքրած, որտև հապատի ուղենք, ապե հապատի ուղենք, սաղիս մեջ է սատանա մի հետ քանե աստված, ասում եմ սաղսը ունենք, ապես սաղսը ունենք, մեկ է հատ թեկուս հանգիստը բարձրել ասված, ուրեմը ձենի չացեք, ապե ձենի չացեք, ապե ձենի չացեք, ապե ձենի չացեք. Եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, չնայած տարիքին, դղամարդա թե գին, թո մի քիչ է հին, սաղս եմ արդենք, նույն արևն ու լուսինն ա, վերևս դեմ անդրամասները ավելորդ են արդեն, կուտակվելը լիքը փոխելու կա, ոգևորվելու կա, թե չես ասուքա, լիքը գովալու, սղճալու, անելու կա, թե չէ մեր կյանքը ոտից գլուխ հանելու կա, ես դիմում եմ հայրին, թո լսեն, թո կյանքում ոչ մեկից ոչ մի ձև չմրսեն, ես դիմում եմ հայրին, սրտացավ, թե չէ ես ասքը ստրկացավ, դիմում եմ հայրին, դիմում եմ հայրին, հետո ինչ էր տարանք, բայց հավատում եմ հլը սաղ կարանք, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, կապված ենք, բայց ենքան բարակ է, ծակումը ոնց որ սուրդանակ, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ինչից հետո ինչ էր տարանք, բայց հավատում եմ հլը սաղ կարանք, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, կապած
ենք, բայց ենք համբարակ է, ծակումա ոնց ոս ուրդանակ, ես դինում եմ հայրին, չգիտեմ իշկանա կեզ հասնում, ես սիրում եմ խորանալ, բայց չեմ անրամասնում, ես դինում եմ, դու իմ նման խորացի, ինքդ կեզ հավատում ես դես աղին մորացի, անի մաստա դնես մեկի վրա քո հույսը, եթե դաժե քո ներվերը հանդարտում բա բույսը, բա դու հա ես, ով ամեն ինչ կարա, հաշաշվում ես, բայց մի քիչ արագ, դանդաղելը արդեն միտքը ընկել ենք հետ, նույն հողից ենք ապե հայասրություն քո հետ, ես դիմում եմ տղեկին, ովքեր կանգնած են կողքս, ովքեր մեզից հեռու են, բայց լսում են խոսքս, դիմում եմ մայրերին, թո միշտ օգնեն, սրբերին արդեն դիմել եմ, որ մեզ օգնեն, ես դիմում եմ հայրին, ու թո դիմածս քո դիմաց լինի, լավ կենացա մի հատ բաց գինին, որ դիմեմ իմ հայրին, որ դիմեմ իմ հայրին, որ ինչից հետո ինչ էր տարանք, բայց հավատում եմ հլը սաղ կարանք, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, կապված ենք, բայց ենք համբարակ է, ծակում բա ոնց որ սուրդանակ, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ինչից հետո ինչ էր տարանք, բայց հավատում եմ հլը սաղ կարանք, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, կապված ենք, բայց ենք համբարակ է, ծակումա ոնց որ սուրդանակ, ես դիմում եմ հայրին, հարազատ և օտարաթերին, չդիմացանք ցավի տարափներին, իմ վերանից հասնի ձեր ակաշներին, ակաշներից հասնի սրտին, ուղեղին սկի պեջի, ուղեղն ամեջից կարում դուխաթափի, վերքեր կասկի չի էլ կարում մի ձև կարի, դանդաղ մեղեդի ոս պարի մեր հոգին, որ դուխատալի շատ հոգու մի հոգին, ես դիմում եմ հայրին, ոնց որ ձեզ կդիմի հայազգի հայերին, ես դիմում եմ իմ հողին քարերին, համեկած համեկող դարերին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ինչից հետո ինչ էր տարանք, բայց հավատում եմ հլը սաղ կարանք, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես կապված ենք, բայց ենք համբարակ է, ծակումա ոնց որ սուրդանակ, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ինչից հետո ինչ էր տարանք, բայց մեզ ասում ա մենակ հաղթանակ, ես դիմում եմ հայրին, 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 ես դիմում եմ